ինչպես կգնահատեիք զինված ուժերի հետախուզական ծառայությունների աշխատանքը, ազգային ապահովության ծառայության համապատասխան կառույցների աշխատանքը, արդյոք նրանք որևէ հստակ դետալային տեղեկություններ տրամադրել են ձեզ 2020 թվականի սպասվող պատերազմի մասին, մոտավոր ամսաթիվ, մոտավոր ուժեր, ուղղություններ և այլն մանրամասներ։ Գլխավոր շտաբի նախկին պետ Օնիկ Գասպարյանը քննիչ հանձնաժողովում հայտնեց, որ Հայաստանի Հանրապետության զինված ուժերը 0046 դիրեկտիվի համաձայն մաս-մաս բերվում էր առաջին աստիճանի պատրաստականության, որի համար հիմք է հանդիսացել ռադիոկլանման միջոցով 2020 թվականի սեպտեմբերի 25-ի ստացված F-16 կործանիչների օդաչուների խոսակցությունը առայն, որ վաղը ինչ-որ կարևոր բանի պիտի մասնակցեն։ Գլխավոր շտաբի պետը ինտուիցիայով կատարել է նախապատրաստական բոլոր աշխատանքները։ Զեկուցվել է արդյոք սա ձեզ, եթե այո, ձեր գնահատականը խնդրում։ Տեսեք, նախ շատ կարևոր արձանագրում, 2018 թվականից մայիսից ես եւ վարչապետ եմ ընտրվել եւ ստացել եմ զեկուցակրերը, անընդհատ ազգային անվտանգության ծառայության հետախուզությունը և ազգային անվտանգության ծառայությունը անընդհատ ահազանգել է պատերազմի հնարավորության մասին։ Անընդհատ, այո, ժամկետներ են նշվել, 18-ի ամառը, 18-ի, ես հիմա էլի կարող եմ շատ ճշգրիտ չհիշեմ, ես տպավորությունն եմ փոխանցում, ամառը, աշնանը, հոկտեմբերին, սեպտեմբերին, չէ 19-ի գարնանը, չէ 19-ի ամռանը, չէ 19-ի, այսինքն, էս էլ է բան, ենք այդ տեղեկատվությունը միշտ եղել, այդ տեղեկատվությունը բաց աղբյուրներում էլ է եղել, այդ տեղեկատվությունը վերլուծաբաններն էլ են դրել, եւ այլն եւ այսպես շարունակ։ Բայց ես կուզեմ անդրադառնանք, եթե անդրադառնանք, տեսեք, դուք ասում եք սեպտեմբերի 26-ին, 25, սեպտեմբերի 25-ին այդ տեղեկությունը, այո, ինձ կոնկրետ զեկուցվել եւ եթե ես ճիշտ լսեցի հարցը կամ կարդացի, խոսքեր գնում հաջորդ օրը ինչ-որ գործողության պատրաստ լինելու մասին, որում Նախիջևանում տեղակայված թուրքական F-16-երի օդաչուների ռադիոկլանման արդյունքում է այդպիսի տպավորություն ստացել գլխավոր շտաբի նախկին պետը։ Հաջորդ օրվա մասին է։ Գյանջակ, հաջորդ օրվա մասին է խոսքը։ 25-ին, որ վաղը ինչ-որ բան է սպասում։ Կիրակի, անդամները ճիշտ են։ Ես այդ ճշգրտման կարիք ունի, իհարկե, ես հիշում եմ, որ վաղվա մասին էր խոսքը, բայց էական չի, բայց միջև այդ պահը, օրինակ մեր ինստիտուտները նույն ինչքան են հավանական գնահատել պատերազմը, միջև ամսի 25-ը, ինչքան են հավանական գնահատել, 30% է եղել հավանականության գնահատումը, եւ այդ գնահատումը եղել է ոչ միայն հետախուզության, այլ մի շարք այլ տվյալների, այդ թվում միջազգային գործընկերների հետ ունեցած շփումների եւ այլնի մասին։ Օրինակ, մեկնաբանություն է հնչել, մեկնաբանություն է հնչել, ինձ ուրիշ բան էլ է զեկուցվել, որ պատերազմի հավանականությունը 30% է, 30% այդ պայմաններում, չգիտեմ, մեծ է թե մեծ չի, եւ այդպիսի հավանականություն էլ է հնչել, որ սա հոգեբանական ճնշումը քաղաքական իշխանության վրա, որ գնա քաղաքական իշխանությունը անհամաչափ զիջումների։ Եվ ես կարծում եմ, այս թեմայի հետ կապված դրմփակ հատվածում ես լրացուցիչ տեղեկություններ կտրամադրեմ, ինչը ի դեպ այդ տեղեկությունները տրամադրել եմ նաև քննչական կոմիտեին հարուցված քրեական գործի շրջանակներում տված ցուցմունքում։